Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Փաղեշի Փերց։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիա արհամարհեցին Բաքվի հրաբերը։ Վերաթարց 1994 թվականի շփմանքից։ Թուրքիա աշխարհի կልխավոր սպառնալիքներෙන් մեկն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու սենատոր Մենենդես։ Արցախի ժողովուրդը անօրոշուտ ենե գրնան հանել միայն հստակ դրվող փացադրությունները։ Հակոբ Հակոբյան։ Արևմտյան Հայաստանի Չիլո-Լերան 20000 դարվազ սարսածաշտերը քրեթե ամբողջությամբ հալած են։ 2020 թվականի Արցախյան բادرազմին մասին batim-ը Մայր Հայրենիք վավերագրական ֆիլմը արժանացավ քանի 파라도նի առաջին մրցանակին։ Աճակցինք Արևմտյան Հայաստանի pédagogan Հերոստակայանին։ Առաջին անգամ Փարեշի Փերթը գհիշադակվի 7-րդ դարու Բաթմիջ Սեփեյոսի գոմե։ Հետակային Փերթի շրջանին Համանուն Խաղաղի գառուցում են երկ Փերթը գթառնա Խաղաղի միчна Փերթը։ Ավանդությունը Փերթին հիմնադրումը գգաբե Գայսեր եւ զորավար Ալեքսանդր Մագետոնացին, լիս զորավարին անվան հետ։ Գբատմեն, թե Ալեքսանդր արշավելով Արևմտյան Հայաստան, գտնահադել Լերնանսկին ռազմական հիանալի թիրքը եւ իր զորավարներեն Լիսինը հըրամայե այստեղ ամրոց կառուցել։ Նորագարույց Փերթն այնքան անարիք կլա, որ Ալեքսանդր Վերաթարցին չի հաճող իր այն նվաճել, իսկ երբ Փերթին փանալիները Գամովին գահանցնեն անոր, ան Փերթը կանվանեն Բեթլիս, որ Բարսկերենի Թարգմանափարը նշանակեց Չարլիս, Ուրգեյալ գծակի Փերթին Բիթլիս անվանումը։ 7-րդ հարու վերջը Փերթին դիրացած են արաբները, եւ թարցուցած զուրարիներու 아րաբական ամիրայության նստավայրը։ Իներորտ հարու 2-րդ դիցուն Բերտնան ցած է Շայբանիներուն 10-րդ հարու առաջին դիցուն Գայսիկներու արաբական ամիրայություններուն Բազմաթիվ բاطմական անցկերե յետք 1915 թվականի հունիսին Փաղեշի ողջ շրջանի հայ բնակչությունը յենթարկվել էր Սարսափելի չարտի որմե յետք Փաղեշ թատրեցավ հայապնակ լալե 1916 թվականի փետրվարի 18-ին հայգական գամավորական արաչին կունդը զորավար 안տրանիկի քաղխորությամբ հրավեց փաղեշի ֆերթը Շուդով թրկական զորքերը գրգին գկղավեն փաղեշը վերջնականապես հայաթապելով այն Բաքու միջազգային համաժողով գազմագերբազը բռնազավթված շուշիի մեջ որոն հրավիրված են գասպից արևմուտքի մեջ հավադարմակրված Միջոցառման հրաժարած են մասնակցիլ Բաքվի մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Ֆրանսայի թե սպանները։ Ալիևի օկնական Հիքմետ Հաջի եւ Հայդար араձե։ Այսօր Շուշիի մեջ չգան Ադրբեջանի մեջ Ֆրանսայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու թե սպանները։ Անոնք փացահայտ կերբով արհամարեցին ադրբեջանական Ղարավարության հราวերը։ Մենք այդ մեګه գնցալենք որբես անարխալից վերափերմունք մեր դարածկային ամփոխչական նկատմամբ։ Քանի որ ըստ այդ երգիրներուն հագամարդությունը թեր ավարտած չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգերը եւ Ֆրանսայի դեսպանները, ինչպես այս բահը գհ հրաժարին աիցելել շուշի, քանի որ Վաշինգտոն եւ Փարիզ գգտնեն, որ Արցախի խնդիրը լուծված չէ, նոեմբերի 9-ի ծուխը հագամարդության ղարքավորում չէ եւ գը բնթեն համաբարփակ ղարքավորում։ Ֆրանսայի Սենատի զույգ պալատները ընդունած են Արցախի ճանաչման անհրաժեշտության վերաբերյալ փանաձևեր։ Որոնց մեջ նշված է, որ պետք է վերահաննալ 1994 թվականի շփմանքից եւ վերսկսիլ բանակցությունները Մինսկի խումբին մեջ։ Բաքվի Զորքերու Տուրսպերման բանջ թրվաձ է նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգերու Սենատի մեջ, ուր գշերչան արվի նաեւ Արցախի ճանաչման փանացեւը։ Ամերիկայի Միացյալ Նահանգերու քաղաքական կորզիչը հանդես եկաձե Անคารային սպարազինություն դրամատրելու թեմ։ Ամերիկայի միացյալ նահանգներում սենատի միջազգային հարաբերություններով հartzերով հանցնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդես, Թուրքիան անվանadze Արևելյան միջերկրական ծովի ամենամեծ սպառնալիքը եւ Չինաստանին, Ռուսիա եւ Գլիմայի փոփոխության հետ մեկտեղ այն ներառաձե միջազգային հանրության սպառնացող հիմնական մարդահրավերներուն մեջ։ Քննադատելով Գիբրոսի հյուսիսային հատվածի աբորինի բռնազավտումը Մերենդես հայդարարած է, որ թեմը Անคารային սպարազինության արթիականացած համագարքեր դրամատրելուն։ Ան մեղադրած է Թուրքիոյ նախագահ Էրդողանը արևելյան Եվրոպայի եւ հարավային Կովկասի մեջ բարակտիչ քաղաքականություն վարելու մեջ։ Արևմտյան Հայաստանը փազմիցս բարձրաց այնած է Թուրքիո ռազմական համագործակցություններուն մասին, որոնք կդարացե արևմտյան Հայաստանի դարածքին։ Միջազգային հանրության անդարբեր հայացքին ներքո նույն ռազմական հանձակորձությունները գրկնվեցան Թուրք-Ադրբեջանական Թաշինքին գոմը արդեն 2020 թվականին Արցախի մեջ։ Մենք գողջունենք Ամերիկայի Միացյալ Նահանգներու Սենատի միջազգային հարաբերություններու հարցերով հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսի դեսագեդը եւ պատրաստագա օրենքը հայտնենք մեր աչակցությունը անօր։ Արևմտյան Հայաստանի pédagogan Հերոստակայանի եթերով Արցախի արթարություն գուսակցության համանախակա եւ Արևմտյան Հայաստանի հանրապետության պատգամավոր Հակոբ Հակոբյան ներգայացուց Արցախի մեջ դեղի ունեցող անցութարծը հոկտեմբերի 25-ի հրությամբ խոսելով այնտեղ ապրող հայերը հուզող հիմնական խնդիրներուն մասին որոնց մեեն անորոշությունը եւ անվտանգության վերաբերող հարցերը նշելով որ այս հարցերուն միակ պատասխանը կգտնան դալ իշխանություն ները փաստարգված բադացխաններով։ Բարոն Հակոբյան խոսեցավ նաև դեղեգադվական բادرազմին մասին, որ այժմ աշխուժ գերぼվ գվարե ադրբեջանական կողմը, հայկական լրատվական դաշտը հեղեղելով, սդահոտ լուրերով, այսписով փորձելով ջնշել հայերու բարոյահոգեբանական վիճակը։ Անդրադարձավ նաև Արցախի մեջ դිරող ընկերային խնդիրներուն, որոնց հետ ամեն օր գփախի շարքային արցախցին։ Հակոբ Հակոբյանի հետ հարցազրույցը կգրնակ դիտել Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստակայանի YouTube-յան էջեն։ Արեմդյան Հայաստանի Չիլո เลրան սարցաթաշտերը, որոնք ըստ հաշվարկներու առաջացած են մոտ 20 հազար տարի առաջ, գրեթե ամբողջությամբ հալած են։ Թեև դե սարցաթաշտերու հալիլը գփածադրվի համաշխարային դակացման կորզոնով, այնու ամենայնին՝ իրագանությունը գհուշե, որ այս հալոցքը չի գրնար փածադրվել միայն գլիմայական ճկնաժամով։ Սարտաթաշերի հaletsman ամենեն ագրնարու բաժաները այստեղ բետության կողմե իրականացվող ռազմական կորձողություններն են եւ այդ կորձողություններուն մեջ օգտակործվող քիմիական գազերը։ Դասնամիակներ շարունակ այստեղ մեծ քանակով ռումփեր բայթածեն։ Մյուս կողմե 2020 թվականի սեպտեմբերի 25-ին ազգային բուրակներ հայդարարված Չիլո եւ Սատ Լերներու շրջանին չեն ցերնարկված անհրաժեշտ պաշտպանական միջոցառումներ։ Հայտնի է, որ Չիլոյի Հովիդին մեջ դեղագայված հիդրոէլեկտրագայանը Չերմոցային գազեր Գարդանեդե եւ կմեցնե Կոլորշիացման Զավալը։ Սահմանային ոստիգանադուներու շինարարությունը, հանքարդյունաբերությունը եւ հիդրոէլեկտրագայանի արգայությունը փածասապար Աստաձեն ոչ միան սարցաթաշտերուն, այլ եւ Հովիդի ողջ բնապահպանական համակարգին եւ բնական հավասարակշռության վրա։ Չիլոյի սարսափահար Տերու դարածքին այնbaşտ պանելու փոխարեն ամրացված են գրացույլես սյուներ եւ գարուցված են ճանաբարներ ռազմական կորձողություններու համար անդեսելով դարածաշրջանի զգայուն բնական գարուցածկը Թուրքիո գողմե արեմդյան Հայաստանի բնական աղբյուրներու քեր օկտակորձումը հանգեցուցած է մեծ բնապահպանական խնդիրներու Որոնց մասին բավական երկար ժամանակ է իվեր գբարծրացայնը արևմտյան Հայաստանի հերուստագայանը ագնգալելով միջազգային բատկան գառույցներու համապատասխան արծականքը Չիլո լերը իր նշանակությամբ արևմտյան Հայաստանի բնության կարևորակույն հուշարձաններෙන් մեկն է որը բահբանված են հազարամյակներու սարսածածհտերը իսկ անոնց ուսումնասիրությունները դեր շատ քախնիկներ կգրնան փանալ հայոց ինքնության եւ այդ վայրի բնիկ ժողովուրդը լալուն մասին Pematrich Wick Jerami-ի այր հայրենիք վավերագրական ֆիլմը արժանացավ քանի 파라โดնի առաջին մրցանակին, որբես դարwał Lavakuin վավերագրական ֆիլմը Ֆիլմը նվիրված է 2020 թվականի Արցախյան բادرազմին եւ այնտեղ ադրբեջանական զորքերու գողմե խաղաղ բնակչության նկատմամբ իրականացված հանցագործություններուն։ Քանի պարադոնին հักտել է յետք, ֆիլմը biid ցուցադրվել եվրոպական եւ ամերիկյան շարժասրահներում եւ դասնյակ երգիրներու հերուստագայաններ են։ Ամերիկայի միացյալ նահանգներու եւ Ֆրանսայի թեսպաններու շուշի ճայցելելու եւ Ամերիկայի միացյալ նահանգներու գողմե ՅԱՀԳ Մինսկի խումբը, ինչպես նաեւ Ռուս Թերկական Թաշինքի գողմե փակված համարվող Ղարապաղյան հիմնախնդիրը վերագենթանացնելու հերանգարին ներքո այս հրաշալի նորություն է։ Հարկելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի ճագադաքիրով մդահոկ նվիրյալներ։ Աշխարհակարգական մեծ իրաթարցություններու այս ਔrcանուդին մեջ այսօր մենք ավել քան երբեք ղարիք ունինք համախմբվելու, իրար աճակցելու եւ իրար հետ ավելի մոդիգեն հաղորդակցելու։ Այսօր քիչ են այն ղարույցները, որոնք հիրավի կնបաստեն մեր ազգի միավորման եւ միաստափար ցեփագան իրավունքերու համար պայքարելու եւ բահանչադեր լալուկորձին։ Արևմտյան Հայաստանի հերուստադեսությունն այն փածարիկ հարտակներեն է, որ մենք բոլորս կըննանք հաղորդակցիլ, ջանչնալ զիրար եւ իրազեկվիլ մեր բاطմական հայրենիքին մեջ ու անոր շուրջ տեղի ունեցող դարբեր իրաթարցություններուն մասին։ Ձեր աճակցությունը |"); նը բաստե ալ ավելի ընդլայնելու դեգեգատվության ծաճտը, ինչպես նաեւ ավելի հստակ ու վստահ պայկարելու հանուն մեր բաբերու վոտնահարված իրավունքները պաշտպանելու եւ վերագանքնելու արդար կորձին։ Եկեք միասին բայկարինք հանուն արդարության վերականգնման։ Միասին մենք կգնանք ավելին։ Այժմ միասին ունկնդրենք Խաչադուր Ավետիսյանի «Սпасում երկի մեղքին»։ սկաններ մեր այսօրվան լրահոսը ոչ նոր հանդիպում մնացեք բարիավ